Kontra mesketnere hazarnaru karasun mektivin Stalini kışele soyadagan müyüten jamana yet verar numen Evropagan müyütünü vrastani Evropaya müyütün metnelu araç hamarnek bayman etinun on mesketnere yet bidikan yemer hayot soğum cavaktum bidi dega vorben et Turkagan mesketse vorodem pırni kışele Stalini iret hayne dujundranis ahalkalagı da dargıbi da ıngaleli aşkari gomiz. Paysor hindar vetsar azar Azerbaycan'a hayütün Ոժմյան բաքու գիրաբաց ցունգայդ ամեն դեր չարտվեն հազար տեսակի ցեղասպանյան ընդարգվեն հազիթ բախնեն հասնեն Հայաստան այստեղ չի պիտի կարողանան հայի կողմից ազատագրված տարածքում ադրբեջանի իբրտե ամբողջական այդ կարդեսի վրա դեղս փողեցնել այդ լոլոնում են բաքում այս աշխարհը արդագին գործոս նախարարը դիտելնի նալբանդյան էդիկը էսենցիալ դեռնի հրետորենի միած գարքին մարդ որ այս հայրենիքի համար քրդին եւ արյունը տապել դես տեսնեմ ոնց կխոսեմ մեր հետ մենք պիտի հասկանանք որ մեր իրավունքների մասին եւ ամբողջ այդ արդարության մասին վժրական խոսքը միան մեզ է պատկանում ես թկած ունեմ աշխարի վրա որովհետեւ աշխարը փորձում ենս վրա թկած ունենալ 100 տարի առաջ ցեղասպանություն դադարած Թուրքիան հաթաթա է գալիս ինձ ես չեմ հասկանում Արամ ջան ես ոչ միան նպատակ ունեմ Բաքու գնալ ես նպատակ ունեմ Մուշ գնալ Վան գնալ ազատագրված արևմտյան Հայաստան ունենալ ու գունենալ առանց որևէ խնդիրի այսօր արևմտյան Հայաստանում Հայաստանի ազգապրոֆեսիոնալից երկու անգամ ավելի հայ ապրում։ Հա, ծդված, քրդացած, թրկացած, այդ մարդկանց միավույս Հայաստանն է։ Չհասկացես, ով է որոշում մեր դեղը, ով կներկախտի, ով գարդակախտի եւ այլն, հա։ Այդ մարդիկ իրենց մոր նման Հայաստանին աչքերով նայում են, որ մեզի դեր գայնելիք մի հատ բեզություն լինի, այս բեզությունը ինքը ժողովրդին դադարում դնում այ մարդ, ես չեմ հասկանում, ուստի բարոն Հարությունյան, խնդրում եմ էլի ձեզ ԶԼՄ-ներին, ոչ թե անհետ հերոստատություն ցույց է տալիս Լոս Անջելոսում էստեվից գնացած որ մի գենտանի ինչ որ ավտոմեքենա է քշում այլ թող ցույց տա այդ հային որ ազատագրված դարաստներում Հայաստան է գերդում իր ցերկերով հա մանգավար չգիտեմ հիվանդաբահուի հա բարձր քիդությունների աստիճանի հասած մարդիկ